Բարև ձեզ. Ասեք, ինչ է պետք։ Դուք։ Բարև ձեզ։ Ով եք, ինչ եք ուզում։ Ես Ադայի հայրն եմ։ Ինչ։ Դե, են մարդով պահել պահպանել Ադային։ Հաստորեն քո մասին էր խոսում։ Ա, երևի։ Հետո, ինչ ես եկել։ Եկել եմ հարցնեմ, ձեր կրծքի տակ սիրտա թե քար։ Այսինքն, ի՞նչ ա ուզածդ։ Երբ Ադան եկել ա քեզ մոտ, կանգնել ա դիմացդ, խոսել ա քեզ հետ, արտասվել ա, քո ներսում ոչ մի զգացողություն չի առաջացել։ Քեզ ինչ ես ուզում ինձանից։ Ոչինչ։ Ամենայն դեպս ոչ այնպիսի բան, որ չկարողանաս անել։ Էդ ի՞նչն ա։ Դու պիտի գաս մեր տուն։ Ինչի համար։ Դու Ադային բան ունես ասելու։ Շատ կարևոր մի բան։ Ես Ադային բան չունեմ ասելու։ Ինչ որ կար արդեն ասել եմ, որ ստիպված եմ տվել մանկատուն, հետո էլ են վիճակին չեմ եղել, որ էլի հետ վերցնեմ ու պահեմ, հիմա էլ ինչ ասեմ, ինչ եք ուզում։ Քոնն է խանութը։ Հա, իմն է։ Մի քիչ միրգ կվերցնես, մի քիչ բանջարեղեն, վարում կամ պայման կվերցնես, Ադան շատ ա սիրում։ Ու մեկ էլ այ այդ անանասը։ Բայց ինչի համար։ Ադան անանաս երբեք չի կերել։ Կանես են ինչ ասեցի, թե չէ ես խանութիցդ մի քար անգամ չի մնա։ Գնա ստեղից, մենակ դու էր ինձ պակաս։ Դու ինձ լավ չես ճանաչում ու չգիտես, թե ես ինչերի եմ ընդունակ։ Ես հանուն Ադայի կարող եմ նաև մարդ սպանել։ Քեզ ասեցի կվերցնես այն ամենը, ինչ սիրում ա Ադան, ու մեղ մայրական ժպիտը դեմքիդ ինձ հետ միասին կգաս մեր տուն։ Պարզ արտահայտվեցի։ Հասկացա։ Ես դրսում քեզ եմ սպասում։